սիրելի հայրենակիցներ, երեկ Հայաստանում տեղի ունեցած արտահերթ խորհրդանական ընտրությունները Հայաստանում ժողովրդավարության և ժողովրդի իշխանության բացառիկ հաղթանակը դարձան։ Այսօր ընտրություններին հետևած միջազգային դիտորդները բացառիկ և աննախադեպ բարձր գնահատական են տվել մեր ընտրությունների արդյունքներին, ըստ էության արձանագրելով խորհրդանական արտահերթ ընտրությունների ազատ, արդար, թափանցիկ և ժողովրդավարական լինելու փաստը։ Եվ սա աննախադեպ իրադարձություն է Երրորդ Հանրապետության պատմության մեջ։ Եվ ես համարում եմ, որ սա իսկապես Հայաստանի կարևորագույն նվաճումն է, Հայաստանի ժողովրդի, Հայաստանի քաղաքացու կարևորագույն նվաճումը։ Իհարկե, այս ընտրությունները կարևոր եւ բացառիկ էին ապրիլ-մայիսին տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխության արդյունքները արձանագրելու առումով։ Եվ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն քաղաքացիներին, ովքեր այս ընտրություններում կրկին վստահության քվե տվեցին մեզ, կրկին վստահության քվե տվին իմ քայլադաշինքին։ Եվ ես ուզում եմ ասել, որ այդ վստահության քվեն բացառիկ պարտավորեցնող է, և մենք գիտակցում ենք, որ ահա եկել է օր ու գիշեր աշխատելու և ժողովրդի վստահությունը արդարացնելու ժամանակը, և որևէ կասկած չկա, որ մենք ամբողջությամբ նվիրված ենք այդ առաքելությանը։ Առաջիկայում տեղի կունենա ազգային ժողովի, նրա մարմինների կառավարության ձևավորումը, և ի վերջո կսկսենք նաև նոր թափով կսկսենք այն բոլոր նախընտրական ծրագրերի իրագործումը, որոնցով հանդես են եկել այս ընտրություններում նախընտրական քարոզարշավի ընթացքում։ Ես ուզում եմ շնորհավորել նաև Բարգավաճ Հայաստան կուսակցությանը, Լուսավոր Հայաստան կուսակցությանը ընտրություններում իրենց արձանագրած արդյունքների համար։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն քաղաքական ուժերին, ովքեր ակտիվ մասնակցություն ցուցաբերեցին խորհրդանական այս ընտրություններում, և ուզում եմ հավաստիացնել, որ իմ քայլը դաշինքը կփորձի ներկայացնել նաև Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիներին, որոնց նախընտրած քաղաքական ուժերը չեն հաղթահարել խորհրդանում հայտնվելու համար անհրաժեշտ արգելքը։ Սիրելի հայրենակիցներ, այս ընտրությունները, այս բացառիկ ժողովրդական և ժողովրդավարական ընտրությունները ազգային միասնության և ազգային համախմբման մի նոր առիթ պիտի դառնան։ Ըստ էության եկել է Հայաստանում արարման, ստեղծման, Հայաստանը ազատ և երջանիկ պետություն դարձնելու, Հայաստանում տնտեսական հեղափոխությանը նոր թափ և նոր ուժ տալու ժամանակը։ Եվ ես համոզված եմ, որ մենք իրար հետ միասին Հայաստանի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը, Սփյուռքը, հայ ժողովուրդը որպես մեկ ամբողջություն և միասնություն կհասնի այդ նպատակների և ազգային երազանքների իրականացմանը։ Եվ այս համատեքստում շատ կարևոր է, որ մենք պահպանենք Հայաստանում, ոչ միայն պահպանենք, այլև զարգացնենք ժողովրդավարության, քննարկման, բանավեճի մթնոլորտը, և մեր գաղափարները, մեր մտքերը, մեր երազանքները իրար հետ կիսենք, և այդ պրոցեսի արդյունքում դուրս բերենք իսկապես համազգայինը, որը միավորում է բոլորիս։ Նախընտրական քարոզարշավը, նախընտրական արշավները, այո, նաև բուռն բանավեճերի և քննադատությունների ժամանակաշրջան են, բայց ահա այսպիսի ընտրությունների ամենամեծ և ամենակարևոր առաքելությունը նա է, որ ժողովրդի կամքը արտահայտվելուց հետո բոլորս լծվում ենք ժողովրդի կամքը իրագործելուն։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ մեզ բոլորիս իսկապես ազատ, արդար, ժողովրդավարական ընտրություններ անցկացնելու կապակցությամբ։ Շնորհավորում եմ
Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, որ նրանք անշրջելիորեն իրենց իշխանությունը հաստատեցին Հայաստանի Հանրապետությունում։ Եվ շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր քաղաքացիներին, ովքեր գնացին ընտրական տեղամաս եւ արտահայտեցին իրենց քաղաքական եւ քաղաքացիական կամքը, եւ ի վերջո այդ քաղաքական եւ քաղաքացիական կամքը արտահայտվեց ընտրությունների պաշտոնական արդյունքներով։ Այս ամենի կապակցությամբ իսկապես շնորհավորում եմ բոլորիս, սիրելի հայրենակիցներ, եւ ուզում եմ ասել, որ սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Եվ ուրեմն գեցե ազատությունը, գեցե Հայաստանի Հանրապետությունը, գեցենք մենք եւ մեր երեխաները, որ ապրում ենք եւ ապրելու ենք ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Եվ ամենակարևորը, ժողովուրդ ջան, դուխով։ Դավայք։